Գյումրիում այսօր համահայկական ամառային 8-րդ խաղերի մեկնարկի մասին ազդարարվեց։ Խաղերը կանցկացվեն 2023 թվականի օգոստոսին։ Բացման հանդիսավոր արարողությունը կկազմակերպվի Գյումրիում, իսկ տարբեր մարզաձևերի առաջնությունները Շիրակի և Արագածոտնի մարզերի մի շարք քաղաքներում։ Սպորտային առումով մենք պիտի տեսնենք, ինչ հնարավորություններ ունենք Գյումրիում անցկացնելու մարզական ուրեմն խաղերը, որտեղ մենք ունենք 17 մարզաձև։ Խաղարկվելու է 107 կոմպլեկտ մեդալ։ Ամառային 8-րդ խաղերից հետո համահայկական ձմեռային 2-րդ խաղերը 2024 թվականի փետրվարին կանցկացվեն Ծաղկաձորում, իսկ մինչ այդ նախապատրաստությունները մեկնարկում են ամառային 8-րդ խաղերի մայրաքաղաք Գյումրիում։ Մեր քաղաքականությունը նաև այնպիսին է, որ ռեգիոնալ առումով փորձում ենք մի քիչ ավելի տարածվել, մի քիչ մեր մարզերը, քաղաքները ընդգրկվեն այս պրոցեսի մեջ, և այս առումով առաջի 7 օրը կամ 5 օրը մենք պիտի հասկանանք, ինչ հնարավորություններ ունենք Շիրակի մարզում և նաև Արագածոտնի մարզում։ Գյումրին այս խաղերին և մասնակից է և կազմակերպիչ։ Պետք է համախմբ 60 անդրազմին աշխատել գերազանց արդյունք գրանցելու համար երկու ուղություններով էլ։ Պետք է լցվենք, այսպես ասած, գործի և ենթակառուցվածքների առումով վերելով համապատասխան մակարդակի և հաշվի առնելով քաղաքի պոտենցիալը ինչպիսին է, մարզի պոտենցիալը ինչպիսին է, որպեսզի կարողանանք հյուրընկալել և այս մեծ իրադարձությունը իսկապես դարձնել, ինչ չէ նաև տոն քաղաքի և մարզի համար։ Սա համահայկական խաղերի պատասխանատուների և մարզի քաղաքի ղեկավարության առաջին հանդիպում քննարկումն է։ Եվս մեկը կառավարության աշխատակազմի ղեկավարության հետ է եղել։ Կստեղծվի կառավարության կազմ կոմիտե և ավելի ընդլայնված կազմով նոր հանդիպումներ կլինեն։ Օրինակ Արագածոտնում այն Արագած նոր համալիրը, որ կառուցել են, այնտեղ կարելի է լողահանգիստ անցկացնել։ Արագածոտնում մեկ էլ կարելի է օգտագործել աշտարակի մարզադպրոցը, այսքանը, դաշտը և մարզադպրոցը ֆուտզալի համար։ Գյումրիում մի 3-4 դահլիճ կա, որոնք կարող են ընդունել։ Հրաձգություն Վասկամարտ, դրանք հաստատ կարելի է Գյումրիում անցկացնել։ Իմ կարծիքով գնացի մեր մարզիկները, մեր Շիրակի մարզիկները բազմիցս ապացուցել են, որ արժանի են Գյումրի քաղաքում անցկացնել համահայկական 8-րդ խաղը, մի փոքր է շուտ դրան անցկացնել, բայց ասում են ավելի ուշ 8-րդ տիպ արագայում մենք կարողանանք պատվով ցույց տալ ամբողջ աշխարհին, որ ունենք ենք համահայկական խաղը լավ կազմակերպել։ Համահայկական խաղերն առաջին անգամ անցկացվել են 1999 թվականին, որին մասնակցել է 1141 մարզիկ Հայաստանի քաղաքներից ու արտերկրի հայ գավթօջախներից։ 7-րդ խաղերը Ստեփանակերտում էին 5244 մասնակցով։ Գյումրին էլ պատրաստ է պատվով ընդունել 8-րդ ամառային խաղերը։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։